Շնորհակալ եմ։ Պարոն Քոչարյան, հիմնական պատճառը փաստորեն էլեկտրոնային համակարգի ներդրման հետ կապված ծրագրերի, համակցումների հետ կապված դժվարություններն են։ Հիմա ինչ հաշվարկով է 6 ամիս ժամկետ սահմանվել, արդյոք այդ 6 ամիսը բավարար է, որ ընդհանուր առմամբ ամբողջ էլեկտրոնային համակարգը կարգի բերվի եւ երբ որ սկսի կիրառվել, ոչ մի խոչընդոտ այդ ժամանակ չառաջանա, որտեվ հատկապես կիրառման ժամանակ է երևում, որ գործիքները նորմալ չեն աշխատում կամ համակարգը նորմալ չի աշխատում։ Խնդրեմ, պարոն Քոչարյան։ Շնորհակալություն, ըստ էության նախապես հաշվարկ է կատարված եղել, որ պետքա մինչև այս թվականի հուլիսի 1-ը, ուրեմն այդ ամբողջ գործողությունները կատարված լինեին, սակայն հենց գործնականում առաջացած խնդիրների արդյունքում է այս լրացուցիչ կես տարվա ժամկետի անհրաժեշտությունը առաջացել։ Ներկայումս արդեն ծրագրի այդ էլեկտրոնային համակարգի տեխնիկական բնութագրի վրա են աշխատանքները կատարվում, որից հետո պետք է մրցույթը դրվի եւ ամեն դեպքում ծառայության եւ նախարարության թվայնացման, ուրեմն հարցերով զբաղվող մասնագետների համոզմամբ այդ 6 ամիսը բավարար է լինելու, լրացուցիչ 6 ամիսը բավարար է լինելու եւ մրցույթի հայտարարման, կայացման եւ համապատասխան համակարգի ներդրման համար, նաեւ ուրեմն այդ համակարգի ներդրումից հետո հարկադիր կատարման ապահով ծառայության աշխատակիցներին ուրեմն վերապատրաստումների եւ այն ամեն դեպքում մասնագետների, ուրեմն մասնագետների պնդմամբ լրացուցիչ ժամանակը բավարար է լինելու։ Արձագանքում եք, Ղազարյան։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին։ Ես, պարոն Քոչարյան, ճիշտ ասած, ես պետք է հարցնեմ, որտեղ իմ մոտ դեժավյուի նման մի բան է։ Ես այս ամեն ինչը լսել եմ արդեն։ Ես այս ամեն ինչը լսել եմ ձեր նախորդի կողմից։ Տեսեք, իմ կարծիքով մենք ինչ-որ բան պետք է անենք այս ժամկետներով ընդունվող օրենսդրության հետ կապված եւ շատ շիտակ պետք է լինենք կամ ինչ-որ այլ բանաձև պետք է որոշենք այս կանոնակարգումները ուժի մեջ դնելու համար, որովհետեւ նույն հարցը ես տվեցի պարոն Բալյանին, որը ներկայացնում էր այս նախագիծը, արդյոք հասցնում եք, եւ վերջինս ասաց, այո, հասցնում ենք։ Հիմա մոտավորապես ժամանակացույց ունենք ավելի հստակ, ավելի, սենց ասենք, էլի ավելի նյութեղեն եղանակով մոտավորապես ոնց ենք հաշվարկում, այսինքն ունենք մոտավորապես ժամկետային հաշվարկ, որ այս, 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 այս գործընթացները կավարտենք այսինչ, այսինչ, այսինչ ամսաթվերին եւ այսօրը կունենանք համակարգ, որտեղ որ բերեք մի հատ է երրորդ անգամ երկարաձգենք, սա խնդրահարույց է լինելու եւ մեր համար, եւ նախարարության համար, եւ կառավարության համար։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդան։ Ըստ էության, այս պահին իմ ձեռքի տակ ժամանակացույց չկա, համոզված եմ, որ այդ ժամկետը սահմանելուց որոշակի օբյեկտիվ հանգամանքներ հաշվի առնելով են սահմանվել։ Բնականաբար հասկանում եմ նաև ձեր մոտեցումը, որ այդ ժամկետը նախապես սահմանվածից այդ դեպքում էլ պետք է որ հաշվարկված լիներ։ Ամեն դեպքում ինձ հայտնի է, որ այս պահին արդեն գործնականում ընթանում են այդ ուրեմն ծրագրային ապահովման տեխնիկական բնութագրերի կազմում, այսինքն գործնական փուլ ենք մենք արդեն հասել, այսինքն գտնում եմ, որ այդ պայմաններում մասնագետների համար էլ ավելի տեսանելի եւ օբյեկտիվորեն գնահատելի են այն աշխատանքները, ինչ որ նախատեսվում է կատարել։ Դրանով պայմանավորված կարծում եմ, որ ժամկետները, այն ժամկետները, որը որ խնդրում է նախարարությունը, ուրեմն լրացուցիչ պետք է որ բավարար լինեն, ամեն դեպքում դա ոչ թե մեր, այլ մասնագետների գնահատականների արդյունքում է։ Պարոն Քոչարյան, տեսեք, իհարկե ազգային ժողովը չի կարող դրական չարձագանքել ձեր կողմից բարձրացված հարցերին եւ այս նախագծին, որովհետեւ ի վերջո եթե օրենքը ընդունելու ենք, բայց իրավակիրառ ասում է, ես այս ժամկետներում այս օրենքը չեմ կարողանալու իրագործեմ, սա նշանակում է, որ մենք ունենալու ենք իրավիճակ, եթե փոփոխություն չանենք, որ կանոնակարգումը մտել է ուժի մեջ, բայց մեխանիզմները չեն գործում եւ ցանկացած մարդ, հա, եւ հարկադիր կատարման ծառայության աշխատակիցները եւ մյուս մեր բոլոր գործընկերները ըստ էության ակամայից հայտնվելու են ապօրինի իրավիճակի մեջ, բայց մեզ էլ ճիշտ հասկացեք, երբ որ ընդունել ենք այս օրինագիծը, որը այս պարագայում միայն ժամկետային փոփոխություններ ենք նախատեսում օրինագծի մեջ, բայց այն ժամանակ նաև բովանդակային փոփոխությունները մենք պաշտպանել ենք, մենք այսօր մենք պետք է պաշտպանենք, բայց պաշտպանելու համար մեզ պետք է նաև որոշակի նաև երաշխիքներ, որ այս կանոնակարգումները իրոք վերջնական են և մտնելու են ուժի մեջ և ապահովելու են օրենքի բարեհաջող կիրառությունը։ Սա այն մոտեցումն է, որ մենք պետք է ժամկետների մեջ, սենց ասեմ, այն բոլոր օրինագծերը, որոնց ընդունումը պայմանավորված է որոշակի ժամկետներով, այսինքն X ժամկետ հետո է մտնում ուժի մեջ, մենք պետք է հստակ ունենանք ժամանակացույց և, հա, իհարկե ժամանակացույցից կարող ենք շեղվել, տարբեր բաներ կարող են լինել, բայց հիմնավորումներ, չգիտեմ, տարատեսակ զարգացումներ, բայց այդուհանդերձ պետք է որոշակի երաշխիքներ լինի, որ այդ ժամանակահատվածում այդ օրենսդրական կարգավորումները մտնելու են ուժի մեջ։ Խնդրում եմ, սա որևէ եղանակով չդիտարկեք որպես անձնական դիտարկում, մենք նման խնդիր ընդհանրապես ունենում ենք պարբերաբար, երբ որ ընդունում ենք կանոնակարգումներ, որոնց հետո հետաձգում ենք կրկին որոշակի ժամկետներով։ Սա ավելի շատ սենց դիտարկում էր, որ պատասխան չի պահանջում, բայց եթե ցանկանում եք արձագանքել, խնդրեմ։